Մենք ամենքս գիտենք, որ փրկված ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Նրա կատարած խաչի գործի հաշվին մենք ունենք հավիտենական կյանք։ Մենք հավիտյան պիտի Աստծո հետ ապրենք եւ ազատ ենք մեղքից, մեղքի պատժից, մեղքի իշխանությունից։ Եվ հետաքրքիր է, որ Տերը ոչ միայն մեզ փրկում է, այլ նաեւ Տերը մեզ հետ է մեր կյանքի ամեն օրերի մեջ եւ ամեն հարցերի մեջ, որպեսզի իր կամքի համած զորություն ու շնորհք տա, որպեսզի մենք կարողանանք ճիշտ կյանքով ապրենք, արդար կյանքով ապրենք եւ ծառայենք իրեն։ Մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին ընդունել ենք մեր կյանքի մեջ որպես եւ փրկիչ եւ Տեր։ Երբ որ մենք Տեր ենք ասում, սրանով մենք մեզ դնում ենք ծառայի կարգավիճակի մեջ, հոժարակամբ, մեր ասած սրտի ամբողջ հոժարությունով, գաղափարի ամբողջ հասկացողությունով մեզ դնում ենք ծառա դիրքում։ Մենք սա ենք ասում. դու մեր Տերն ես, դու մեր գլուխն ես, դու մեր առաջնորդն ես եւ մենք պիտի լսենք եւ կատարենք քո կամքն ու քո հրամանները։ Մենք քո ծառան, ահա մենք։ Սա ենք մենք ասում, այո, մենք այսպես ենք որոշել Տիրոջ հետ վարվել։ Քրիստոսը մեր Տեր։ Եվ հետաքրքիր է, որ այդ հնազանդության համար էլ մենք լավ գիտենք, որ ելի մեր Տեր Հիսուս Քրիստոսի օգնությունն է պետք։ Առանց նրա շնորհքի, առանց նրա կարողության, զորության մենք ոչինչ չենք կարող անել իր կամքից։ Եվ ոչ մի հարցում չեն կարող որևէ մի հարցում գործել, որ իր ծրագրի համեմատ է, իր կամքի համեմատ է։ Եվ ինչպես Սուրբ Գիրքն ասում տեղ կա, Փիլիպպեցիս 2:13-ում ասում է կամենալն էլ անելն էլ ումից է Տերիսն է։ Բայց ամեն դեպքում մեր Տեր Հիսուս Քրիստոսը տեսնում ենք իր խոսքով ներկայացնում է հետևյալ իրականությունը։ Չնայած զորությունն էլ իրանն է, կամենալն էլ իրանից է, այսինքն ինքը կարող տալիս է հնարավորություն, որ դու կամենաս, ցկտես, փափագես եւ շնորհք է տալիս զորություն, որ նաեւ անես, հնազանդվես նրան, ծառայես նրան որպես Տեր, իր խոսքը կատարելով, բայց միևնույն է, Տերը որոշել է այդ ամեն հնազանդության համար մեզ վարձատրի։ Ամեն հնազանդության համար, այսինքն անգամ ինչպես իր խոսքն է հնչում, ամենափոքր ծառայությունն էլ, որ կանենք հանուր մեր Տեր Հիսուս Քրիստոսի եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի պատճառով, դա պիտի ասենց ասած անտեսված չլինի մեր Տիրոջ կողմից եւ օրավորոշված, որպիսի երբ որ մենք մտնենք Տիրոջ պատրաստած այդ օրհնության մեջ, հավիտենական փրկության մեջ, այդ օրը նաեւ մենք պիտի ստանանք մեր կյանքում ծառայության վարձքերը։ Այդպես է Սուրբ Գիրքը ասում։ Մատթեոս 10-րդ գլուխ 42-ում, եթե հիշում ենք, այսպիսի խոսք է ասում Տերը, ասում է եւ ով որ այս փոքրերից մեկին միայն մի աման ցուրտ ջուր խմեցնի աշակերտի անոտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, նա չի կորցնի իր վարձքը։ Ուրեմն տեսնում ենք, անգամ մի բաժակ ջուրը, մի բաժակ սառը ջուրը, եթե ասում է այս փոքրերից մեկին տրվի, այն պատճառով, որ նա Քրիստոսինն է, աշակերտի անունով։ Ասում նա իր վարձքը չի կորցնի, անպայման վարձ կունենա։ Գուցե մարդիկ կլինեն, կասեն, կարևորը փրկությունն է, կարևորը կորուս չեթանք դատապարտությունից, ասենց ասած փախչենք, հեռու մնանք, կարևորը փրկությունն է։ Հիմա վարձ կլինի, չի լինի, բայց սա ճիշտ չի։ Տերը ինքը մեզ շահագրգռում է, որպեսզի դրա մեջ, ոնց որ ասած, նախանձավոր լինենք, ձգտող լինենք, մեկ երկրորդն էլ անկախ ամեն ինչից բանը, ասենք, այնպես չի, որ մարդը ասենց ասած կարող է ծառայել, որ եւ առանց վարձքի էլի թող լինի ծառայությունը, չէ, այդպես չի։ Եվ տեսնում ենք, ասենք, խոսում է նրա մասին, օրինակ Սուրբ Գրքում, երբ որ խոսում է Մովսեսի մասին, ներկայացնում է հետևյալը, որ Եբրայեցիս թղթում է դա ասում 11-րդ գլուխ 26-ում, որ ասում է ավելի մեծ հարստություն համարելով Քրիստոսի նախատինքը եգիպտացիների հարուստ գանձերիցը, որովհետև աչք դրած մտիկ է տալիս վարձքի հատուցմանը։ Այսինքն Մովսեսը ավելի կարևորեց, ավելի թանկ ու մեծ համարեց հենց թեկուզ այն նախատինքը, որ պիտի քաշի Աստծո ժողովրդին միանալով, ոչ թե եգիպտացիների կողմը կանգնելով, փարավոնի աղջկա կողմը լինելով եւ այդ հարստության մեջ գտնվելով։ Իր համար ավելի մեծ հարստություն էր
Աստծո ժողովրդի հետ լինել, Քրիստոսի նախատինք, այսպես հանուն Աստծո նախատինք ու դժվարություն քաշելը, քան թե հարստության մեջ ապրելը, ինչն էր պատճառը, ասում եմ, որովհետև աչքը տնկած վարսկի հատուցմանն էր սպասում, այսինքն իր ուշք ու միտքը էս էր, որ Աստված թող իրեն տա վարչատրի, աշխարհի վարսկը ես չեմ ուզում, որովհետև ուներ այդ հնարավորությունը, գիտեք, Փարավոնի աղջկա որդեգրած, ասենք, զավակներ եւ այդ իշխանություն կար, փառք կար, հարստություն կար, ընդ որում շատ մեծ աշխարհի տեսակետից, բայց նա թողեց այդ ամեն ինչը, հրաժարվեց եւ որոշեց, ասենք ասած, նեղություն, զրկանք, դժվարություն քաշի թեկուզ, բայց Աստծուն ծառայի, Աստծո ծառայության մեջ գտնվի եւ վարսկ ստանա, աշկը տնկած վարսկի հատուցմանն է ստասում, հատուցում լինի Աստծուց իրեն, ոչ թե մարդկանցից կամ երկրից աշխարհից։ Եվ բնականաբար մարդը նաեւ պիտի ուշադիր լինի, որ իրոք իր աշխատանքը ծառայությունը վարսկ ստեղծի, վարսկ բերի։ Համենայն դեպս նախորդ օրինակը բերեցի նրա համար, որ Տիրոջ կամքն է, որ մարդը դրա մեջ ձգտում ունենա, ուշադիր լինի, նախանձավոր լինի։ Բնականաբար, ասենք, ինչպիսի ծառայությունը Տիրոջ Աստծուն պիտի վարձատրվի Տիրոջից, ասենք, պարզ ու հստակ է, այն ծառայությունը նախ եւ առաջ որ կատարվում է Քրիստոսի խոսքի համեմատ, ճշմարտության համեմատ, ավետարանի խոսքի համեմատ, այսպես։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ օրինակ հենց հիմա տեսնում եք մարդիկ կան, որոնք ինչ որ հարցերում, ասենց ասած, ձգտում են, աշխատում են, որ հնազանդվեն այդտեղ Տիրոջը, բայց դա Տիրոջ խոսք չկա այդտեղ։ Տիրոջ անունով են անում, բայց Տիրոջ խոսքով չեն անում։ Մարդիկ իրանց զրկել են տարբեր բաներից։ Տեսնում ես, մարդիկ իրանց արտաքին կերպարանքն են ինչ-որ ձև տվել, ասենք, ինչ-որ բաներ մեղք են համարում ու իրանց հեռու են պահում, այսպես տարբեր օրենքներ, տարբեր սենց կարգ ու կանոններ, պաշտամունքի ձևեր են դրել, էսի չի կարելի, այնի չի կարելի, էսի մեղք կա, այնի մեղք չի, բայց նայում ես արդյունքում դրանց հիմքում ոչ մի Աստծո խոսք չկա։ Դրա պատճառով իրանք զրկում են իրականության մեջ, անգամ կարող է ժողովրդի կողմից, միջավայրի կողմից անպատվեն, անարգվեն, գուցե իրանք էլ մտածեն, էսի հենց այն ինչ որ Տերը ասում էր, երբ որ իմ անունի համար, իմ խոսքի պատճառով, չէ, հիշում եք Մատթեոս լեռան քարոզում, որ ասես Տերը, չէ, հալածան կքաշեք, նախատին կքաշեք, ուրախացեք ու ցնծացեք, չէ, որտեղ ձեր վարսկը երկնքում ինչ է, մեծ է, տեսեք, վարսկի մեծության համար ուրախացեք, այստեղից էլ երևում որ Տերը ուզ բանը անում, մղում եմ որպեսզի մենք այո ձգտող լինենք եւ ուրախանանք, երբ որ վարսկի համար աշխատանք են կատարում, բայց նաեւ այստեղ մի բան է երևում, որ դա պիտի լինի Տիրոջ խոսքի համեմատ, այնտեղ որտեղ որ թեկուս նեղություն է, մարդը մտածում է հանուն Տիրոջ է անում, հանուն Աստծո է քաշում սա, այս դժվարությունը, պահելով կարծես թե Աստծո խոսքը, բայց իրականության մեջ Աստծո խոսք չկա հիմքում, վարսկ չկա, որտեղ Տերը պիտի վարձատրի նրանց, ովքեր որ իր խոսքն են կատարել։ Իմ խոսքը կատարողի պիտի վարձատրեմ, ոչ թե ուրիշի խոսքը կատարելա, եկելա Տիրոջից վարձք է ուզում։ Պատկերացնում եք մեկը բերել է օրինակի համար որևէ մեկին օրինակ, sense կյանքից օրինակ բերեմ, բերել է իր հողամասում աշխատեցնում է, հետո ուղարկում է ինձ մոտ, ասում է գնա թող խոսք բանը, խնկոն քեզ վարձք տա։ Հատուցումը տա քո աշխատանքի։ Տարօրինակ է, չէ՞, ես պիտի ասեմ, բայց ես քեզ կանչել եմ, դու իմ խոսքով ես եկել, իմ խոսքով ես արել, չէ։ Դու իմ արածը չէ, ասածը չես արել, նրա թող ով որ ասել է, նա էլ քեզ հատուցում տա։ Նմանապես այդպես պիտի լինի նաև Տիրոջ մոտ։ Այսօր բազմաթիվ քրիստոնյաներ, sense կոչվածներ, կարելի ասել քրիստոնյաներ, հավատացյալներ կան, որ բազմաթիվ սխալ սուտ բաների մեջ իրանց ճգնում են, նեղություն են տալիս, դժվարություն են քաշել տալիս, բայց դրա այդ Տերը չի ասել, որ պետք է էսա նշանակում Աստծուն ծառայելը կամ էս իմ խոսքն է։ Այդպես չի։ Չկա տեղ։ Չեն ուտում, չեն խմում, չեն հագնվում, եւ այլ, բազմաթիվ չեն ուրախանում, չեն տխրում ինչ-որ տեղեր։ Հենց Տեր Հիսուս Քրիստոսին եկան մարդիկ կան դիմում էին եւ անգամ
իրանց էլ ճիշտ են տեսնում, որ Տիրոջն ու իր աշակերտներին սխալ ու ստիպել էին տալիս, կարծես թե ճնշում են գործադրում, որպեսզի իրանց ուզածով վարվեն։ Ինչու քո աշակերտները այս ավանդույթները չեն պահում, հիշում եք, օրինակ Մարկոս 7-րդ գլուխ։ Տերն էլ ասես դուք մենակ այդ չեք անում, որ իբր թե գիտեք թե Աստծո կամքը, Աստծո կամք չի իրականության մեջ, լիքը բաներ եք անում։ Ու ձեզ թվում է թե դրանց համար Աստված տենում է ու ձեզ գովում է ու ձեզ պիտի վարձ տա, այդպես բան չկա, դեռ Աստծո խոսք չկա, որ Աստված գովի, Աստված չի ասել, որ իր ասածի համար էլ կանգնի պատասխան տա, այսինքն վարձ տա։ Եվ հիշում եք օրինակ բերես, չէ, օրինակ գրված է, այսպես դուք այսպես եք ասում։ Եվ անում եք էլ։ Անկամ այդտեղ Տերը ցույց տվեց, եթե հիշում եք, որ զրկում եք, ձեր դրած մարդկային ավանդույթով, մարդկային սովորույթով, մարդկային կարգ ու կանոնով, օրենքով դուք մերժել եք տալիս Աստծո օրենքը կատարելը։ Դուք այնպիսի իրավիճակ եք ստեղծում, որ մարդը պիտի թողնի Աստծո օրենքը չկատարի, որպեսզի այդ կատարի։ Երբ որ դա կատարում են, մերժում են Աստծո օրենքը, այսինքն ի՞նչ է դուրս գալիս։ Ոչ թե սրանք պիտի վարձահատույց լինեն, դրա համար պիտի Տերը նրանց վրա խիստ բարկանում է, պիտի պատասխան տան դրա համար։ Որտեվ ասենք իրականության մեջ դրանով կրկնակի չարություն անում, իբր թե ներկայացվում է դա Աստծո կամք, երկրորդն էլ մերժում է իրական Աստծո կամքը։ Էլ ինչ վազք, հակառակ, էսի մեղ կա, որի համար պիտի պատասխան տան։ Դրա համար այնպես չի, որ կարևորը Աստծո համար են անում, ոմանք կճքնեն իրանց, ոմանք այս նեղությունը կտան, ոմանք եւ բնական է Աստված տենում է, պետք է վարձատրի, չէ, այդպես չի։ Ինչպես որ երկրպագությունն է, չէ, ասում Տերը, որ երկրպագությունն է հավանում, սիրում։ Այն երկրպագությունը, որ հոգիով եւ ճշմարտությունով է։ Ճշմարտությունը կարևորված է, ամեն ինչում է կարևորված։ Ծառայության մեջ էլ համար առաջին տեղը է սա ճշմարտությունով ծառայես, այսինքն խոսքի համեմատ խոսքը եղել է դրանն ազանդի, ոչ թե քո հնարած ձևերով Աստված Աստծուն ծառայի։ Կամ գուցե քոնը չի ուրիշի հնարածն է, դու էլ այդ հնարածին ազանդվում ես։ Չկա տեղ վարձք։ Դրա համար էս այո, մարդը պիտի շատ ուշադիր լինի, այն ինչ որ ինքը անում է ավետանի համեմատ է, Տերը, իր Տերը, Քրիստոս Տերը, իր Աստվածը Սուրբ Երամայությունից եղել է այս խոսքը, եղել է այս հրամանը, այս պատվերը, այս առաջնորդությունը։ Եթե այո, փառք Աստծուն։ Ուրեմն կատարեմ, բայց նաև ասես կարելի ասել ինչ որտեղ որոշակի միակողմանի է էսի էլի դառնում, ասեմ ձեզ։ Ոնց որ երկրպագության մեջ մենակ չի ասում, չէ, ճշմարտությունով, չէ, պիտի երկրպագեն ու վերջ։ Ասում է ինչով, հոգով։ Այսինքն անկեղծ մղումով, սրտանց, նվիրումով եւ ասենք տեսնում ենք, տեղ կա, երբ որ խոսվում է Մատթեոս 6-րդ գլուխ, թեկուզ նայենք, այնտեղ Տերը խոսեց աղոթքի մասին, ծոմ պահելու մասին, ողորմություն անելու մասին, հիշում եք, չէ՞ հատվածները։ Ուղղակի կարճ լինելու համար հիշեցնեմ, բայց չկարդամ։ 6-ի 1-ից 4-ում, 5-ի 8-ում եւ այլը։ Կներեք 6-ի 1-ից 4-ում, 5-ից 8-ում, այստեղ խոսում էր, եթե հիշում եք, սրա մասին։ Մարդը մի բան է կատարում, որը այո, հենց գրված է, պատվիրված է, ասված է Տիրոջ կողմից։ Բայց հետաքրքիր է Տեր ասում էլի քո վարձքը ինչ արեցիր, չես չստացար։ Եվ տեսնում ենք դրա պատճառը ինչումն է կատարվում։ Այն որ ասում ենք հոգով, այսինքն սրտանց, չէ, եւ ասենց ուղիղ սրտով, սրտանց Աստծո համար, Քրիստոսի համար, Քրիստոսի առաջին երևալու համար, Քրիստոսից ստանալու նպատակով։ Եթե էսի խախտվում է, կա ձևականություն, այսինքն էսի արդեն հոգով չի, սրտանց չի, ձևականություն կա, ցուցադրական բան կա, ցուցամոլություն կա, չէ, ասում է, աղոթք եք անում ու ձեր աղոթքի նպատակը էսա, որ լսողների կողմից ինչ անեք, վարձատրվեք, ողորմություն եք անում, որպեսզի նրանք ձեզ օրինակի համար գովեն, ասում է, ձեր վարձքը դուք առաք։ Որտեղից եք դուք, որ այդ անում եք, որտեղից սպասում ունեիք, ումից սպասում ունեիք, ով ձեր համար մի բան կանիք, թեկուզ գովեստի խոսք կասի որպես վարձք։
կգովաբանի, կմեծարի կամ գուցե մի բան կտա։ Դուք ումից սպասեցիք նրան այդ շրջապատից մարդկանցից վերևնալու համար արեցիք այդ ձեր ողորմությունը, ձեր աղոթքը, ձեր ծոմը, վարձ չունեք Աստծուց։ Չէ՞։ Այսինքն էլի մի բան տեսնում ենք, մարդը կարա ասենց վարվի Աստծո խոսքի համեմատ, այսինքն նկատի ունեմ ինչ որ Աստված ասել է, այդ անի, ոչ թե ուրիշ բան անի, ինչպես նախորդը օրինակը բերեցի։ Բայց էլի չառնի իր վարձքը։ Տիրոջ խոսքը Պողոս առաքյալը ասում է, այնպես վազեք, որ ձեր նպատակին հասնեք։ Որ ձեր նպատակին հասնեք։ Մեկ ուրիշ տեղ ասում է, օրինակ է բերում նույն տեղում, ասում է, երբ որ մրցորդը պիտի վազի, նա պիտի այդ մրցումի կանոնի համապատասխան վազի։ Կանոնը խախտեց, մրցանակի չի հասնի։ Մրցանակ տրվի նրան, ով այո, հասավ վերջնագից եւ կանոնով իր գոբանը արեց, մրցումը իրականացրեց։ Պատկերացեք, օրինակ օղակաձե վազում են, ասենք օրինակ, մեկ էլ մեկը ասենց կտրումը անցնում է դաշտը, մեկ էլ օղակով չի էլի վազում, ասես կտրուկ, ասենց քյասար ոնց որ մենք ենք ասում, ու գնում մի անգամից ֆինիշը հասնում։ Կարող է նրան մրցանակ տան։ Չեն տա, ինքը կարգը խախտեց։ Նմանապես այդ մրցանակը, ասենց ասած Աստծոս եղած այդ հատուցումները կարգով պետք է անեք, որպեսզի ստանանք, այսպես է ժողովուրդ ջան։ Եվ հետաքրքիր է նաև էլի բաներ, որ Սուրգիրքը մեր վրա ուշադրություն դարձնել է տալիս, որ մենք ուշադիր լինենք, որ իրոք երկինք մտնենք վարձքով, չլինի թե գնանք, մեկ էլ տեսնենք այդ մեր գնացածի մեջ վարձ չենք հավաքել։ Պողոս առաքյալը Կորինթոսի եկեղեցուն որպես երբ որ նամակ էր գրում, նա այսպես ուշադրություն դարձնել էր տալիս, որտեղ Կորինթոսի եկեղեցում բաժանումներ կային, եւ այդ բաժանումները նաեւ պատճառ էին դարել, որ այդ մարդիկ հնարավոր է վարձք չստանային։ Եվ ինչ է ասում, օրինակ առաջի Կորինթացիս 3-րդ գլխում կարդամ ձեզ համար 8-րդ խոսքում ասում է իրենց մասն է խոսում, հենց ասում է ես տնկեցի, Պողոսը 6-ում ասում է ջուր տվեց, ասում է տնկողը եւ ջուր տվողը մեկ են, այսինքն նրանք աշխատողներ են, բայց ամեն մեկը իր վարձքը կառնի իր աշխատանքի չափով։ Ընդհանրապես այտենց է, աշխատանքի չափով, ով շատ աշխատեց, շատ կառնի, քիչ աշխատեց, քիչ կառնի, դա բնական է։ Արդարության սկզբունքը նաև թեպետ նաև կա Տիրոջ շնորհքի սկզբունքը, որ Տերը շնորհյալի է, այսինքն մարդուն դա ավելին քան թե սպասվում է, բայց ամենայն դեպս ասենք այս սկզբունքը ասում է իր աշխատանքի չափով կառնվի։ Հետո խոսում է հետևյալի մասին, կարդամ ձեզ համար 17 խոսքից. Աստծո շնորհքով, որ ինձ տրված է իմաստուն ճարտարապետի պես հիմք դրի, բայց ուրիշն է շինում, միայն թե ամեն մեկը մտիկ տա, թե ինչպես է շինում։ Որտեղ ոչով ուրիշ հիմք չի կարող դնել, քան թե որ դրված է, որ է Հիսուս Քրիստոսը։ Եթե մեկը այս հիման վրա շինե ոսկե, արծաթ, ազնիվ քարեր, փայտ, խոտ, եղեք, ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևցնե, որտեղ կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը թե ինչպես է, կրակը կփորձե։ Եթե մեկի գործը, որ շինեց, հաստատ կենա, վարձ կառնի, եւ եթե մեկի գործը այրվի, վնաս կքաշե, բայց ինքը կապրե, այլ այնպես ինչպես թե կրակով։ Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո ոգին բնակված է ձեզանում, եթե մեկ Աստծո տաճարն ապական է, նրան էլ Աստված կապական է, որտեղ Աստծո տաճար եք, տաճարը սուրբ է, որ դուք եք։ Ուրեմն հետաքրքիր էր, Պողոս ասեց. ես իմաստուն ճարտարապետի պես, որպես իմաստուն ճարտարապետ կարողացա ձեր կյանքում գործել, խոսել եւ օգնել ձեզ, որպեսզի Քրիստոս հիմքը դրվի ձեր կյանքում։ Քրիստոսը դառնա ձեր կյանքի հիմքը, ձեր հոգևոր տան հիմքը։ Եվ շատ տեղերում հենց այդպես է, չէ՞, մարդու կյանքը ներկայացնում որպես տուն։ Օրինակ իմաստուն մարդը շինեց իր տունը, չէ, եւ հիմար մարդը շինեց իր տունը։ Այո, տուն դա։ Եվ այդ տուն ասմատեսեք ամեն մեկը դուք եք կառուցում։ Հենց այդպես է ասում։ Միայն թե ամեն մեկը մտիկ տա, թե ինչպես է շինում։ Այսինքն խոսքը սրա մասին է, որ մարդը ինքն է, ոնց որ ասած իր կյանքի մեջ այդ ընթացք տալիս։ Ինքը կարող է այնպես անել, որ
ոնց որ էստեղ է գրված, վարսկով մտնի երկին, կարող է այնպես լինի, որ առանց վարսկի ինչպես թե կրակով անցած, այսինքն ամեն ինչ այրվեց, ամեն ինչ կորցրեց, մենակ իր լոկ իր անձը փրկեց։ Այսպես։ Եվ ինչից է դա կախված, Պողոս առաքյալը, ասենք, եթե ընդհանուր գլուխը կարդակ առաջի, երկրորդ, երրորդ գլուխները, հատկապես առաջին երրորդում, ասենք խոսում է չորրորդում էլ, պարզ երևում է, այդ եկեղեցու մեջ այսպիսի վիճակ էր։ Հենց սկզբից բարկանում է իրանց վրա խոսելով, որ լսել եմ, որ ձեր մեջ բաժանումներ կան, ոմանք ասում են ես Պողոսյան եմ, ոմանք էլ ասում են ես Ապողոսյան եմ, ոմանք ասում են ես Կեփասյան եմ, եւ ոմանք էլ ասում են ես Քրիստոսյան եմ։ Այսինքն օրինակ այն ոմանքը, որ ասում են ես Պողոսյան եմ, հասկանում ես, որ Պողոսը նախ խոսում է ու այնց է խոսում, որ ըստեղ էլ ես նոր կարդացինք, որ ինքը ցածրանա այդ ժողովրդի աչքին, որ տենան կարևորը Քրիստոսն է։ Ոչ տնկողն է մի բան, ոչ էլ ջուր տվողն է, որ, այսինքն կյանք տվողն է կարևոր, այլ աճեցնողը։ Եթե կյանք չեղավ այդտեղ, հայ տնկի ու ջրի, մշակի, դա ոչ մի բան չի լինի, բայց եթե կյանք եղավ, քո ջրելն ու մշակելը ինչ անում, արդյունք է բերում։ Մենք էլ ասում ենք հենց այդ տնկողներն ենք, եսի մի բան չենք, որ դուք դրել եք ասել եք ես Պողոսյան եմ, ես ով եմ։ Պողոսով, Ապողոսով է։ Մենք ով ենք ասում, Աստծո գործակիցներ, Աստծո համար ոնց որ աշխատանքի ձեռքեր, միջոց։ Բայց աճեցնողը ասում ով է, Տերն է։ Եվ այդտեղ մարդիկ փաստացի իրանց համար կարծես թե sense հեղինակավոր անձ, որի խոսքը իրանց մեջ մոտ բարձր հեղինակությունն են ընդունել են Պողոսին, նրանք էլ Ապողոսին, ես Պողոսյան եմ, մի խումբը Պողոսյան էր։ Մի խումբը շատ ուշադիր էր, թե Պողոսը ինչ է ասում։ Կարծես թե sense ինչ ասեմ, այդ բանն էր, որ sense նայում էին, որ Պողոսի ասածով այո Աստված պաշտեն։ Այն մեկը Ապողոսին, մեկը Կեփաս, մեկն էլ ոմանք էլ ասում են Քրիստոսյան ենք։ Այն Պողոսյանները օրինակի համար հասկացում ես, եթե մի բան անում էին, իրանց անելու հիմքում դրված էր էսե Պողոսը սես բան ասեց։ Ճիշտ է, Պողոսը ուրիշ բան չէր ասում, Աստծո խոսք էր խոսում։ Պողոսը տենում ենք Աստծո ծառա էր, ինքը Աստծո խոսքից դուրս իրանից դուրս sense ասած իր անձիցը բան չէր խոսում։ Այն ինչ որ Աստված իրան շնորհք էր տվել առաքելական վարդապետական շնորհք, ինքը դա էր խոսում։ Էլի Աստծո խոսք Քրիստոսի խոսք էր խոսում։ Բայց եթե մարդը, որ այդ տեսակյունը ունի եւ այդ մոտեցումը ունի, լսում է այդ խոսքը, որպես Պողոսի խոսք է դրան հնազանդվում, հասկանում եք։ Պողոսի պատճառով, Պողոսի խաթր, Պողոսի հեղինակությամբ, ոչ թե Քրիստոսի։ Պողոսը չի մղում իրան վատ բանի, ճիշտ բանի է մղում։ Իրանք անում են իրոք Աստծո կամք, բայց ասենց ասած ով է իրանց համար կարևոր հեղինակայինը, որի պատճառով, որին հնազանդվելն է իրանց մղումը, Պողոսին։ Պողոսը ասել է հնազանդվենք։ Էս էլ է դառնում նորվա մի քիչ առաջ իմ ասած այն օրինակի նման, որ Տերը պետք է ասի գնա Պողոսից վարձքդ վերցրու։ Այսպես է։ Բայց եթե մարդը այսպես է նայում, որ Աստծո ծառան է խոսում, այսինքն Տերն է իր բերանով խոսում, իրան առաջնորդում։ Գիտեմ, որ թեկուզ ինքը ինձ համար մեծ հեղինակություն է, շնորհք ունի, պարգև ունի, Աստված իրոք տեսել է, որ իր միջոցով գործում է, բայց այդտեղ էսա իմ Տիրոջ, իմ Աստծո, իմ Քրիստոսի խոսքն է խոսում։ Ես էլ ընտրել եմ այո, նրան հնազանդվեմ, նրան ծառայեմ, թե վիճակով, սուրբ վիճակով, թե պարգևով։ Եվ ես ինչ որ անում եմ, ոնց որ Տերը մի քիչ առաջ ասեց, եթե դու Քրիստոսի աշակերտ ես, որպես այդ մի բաժակ ծառը ջուրը տալիս, Քրիստոսի խաթր, Քրիստոսի խոսքի պատճառով, նրան սիրելով, նրան ծառայություն մատուցելով, որ Տերս է ասել, եւ ես սրա մեջ եմ նախանձավոր շահագրգռված, քո վարձքը չես կորցնի։ Բայց եթե շատ մեծամեծ բաներ էլ ասես, սրա նրա խաթր, որովհետև այս եղբայրն ասեց, այս մարդն ասեց, այն մյուսը եւ այլը կամ իմ ծնողս ասեց գուցե այդ պատճառով քո վարձքը կորցնես, այսինքն կառնես քո վարձ, բայց ոչ Քրիստոսից, գուցե մարդկանցից ինչ-որ ձև, բայց ոչ Տիրոջից։ Ուրեմն տեսնում ենք, այստեղ էլ է շատ կարևորված, չէ՞, որ մարդը թեկուզ ճշմարտությունով անում, բայց տեստի ասենք, ծեր ասած ում հեղինակությունն է այստեղ իր համար կարևորված, որ այդ ում համար է շահագրգռված, ում համար է նախանձավոր, ում խոսքն է ուզում կատարած լինի,
Դրա համար շատ ենք ասել, որ ասել ենք Տերը պատական մի խոսք ասեց, միայն քո Տեր Աստծուն պաշտիր եւ միայն նրան երկրպագիր, ծառայիր միայն քո Տեր Աստծուն, չի ասեց։ Բայց ասել ենք, մարդը կարող է հանկարծ ըստ իրան հակասություն տեսնել դրա մեջ, բայց չէ որ ես օրինակ իմ երեխուն եմ ծառայում։ Չէ՞։ Ջանք եմ թափում, աշխատում եմ, չարչարվում եմ, ուծնում, հագցնում, հիվանդ ժամանակ խնամ տանում, մեծացնում եւ այլ եւ այլ։ Բա ոնց կլինի մենակ քո Տեր Աստծուն։ Այո, այդ ծառայությունն էլ դու երբ որ անում ես Տիրոջ անունի պատճառով, խոսքի պատճառով, գրվածքի պատճառով, գրվածքի համեմատ Տերն է ասել, այդ ծառայությունը դառնում է կրկնակի ծառայություն կարելի ասել, քո զավակի եւ Տիրոջը։ Անկամ տեղ կա, եթե հիշում եք Պողոս առաքյալը, երբ որ խոսում էր բաների հետ, Կողոսացիների հետ, օրինակ 3-րդ գլխում, այսպիսի բան էր ասում 22-24, ծառաներ հնազանդ եղեք ամեն բանի մեջ ձեր մարմնավոր տերերին, ոչ թե աշկի առաջին ծառայություն անելով մարդը հաճոյի պես, այսինքն ոնց որ ցույց տակ էլի, տես, ես լավ եմ քեզ ծառայեմ, որ իրան մարդը հաճորն է, բայց սրտի միամտությամբ, այսինքն սրտանց Աստվածանից վախենալով, տեսեք։ Եվ ամեն ինչ որ անեք, սրանք արեք ինչպես Տիրոջը եւ ոչ թե մարդկանց։ Գիտենալով որ Տերիցը կառնեք ժառանգության հատուցումը, վասնզի Տեր Հիսուս Քրիստոսին եք ծառայում։ Իրականության մեջ ծառայումը իր գործա Տիրոջը, որտեղ որ աշխատում է, բայց վերջում ասեց ումն ես ծառայում Տեր Հիսուս Քրիստոսին, բայց երբ դառավ այդ ծառայությունը Տեր Հիսուս Քրիստոսի ծառայություն, երբ որ դու անում եք հենց ինչպես գրված էր, կարդացին, սրտանց Աստծո վախով, որպես թե Տիրոջն ես ծառայում, Տիրոջ պատվերի համաձայն, խոսքի համաձայն ասացի նման։ Ոչ թե ինչպես կարգն է, ընդունված է, ես չգիտեմ, ինչպես մարդկանց մեջ բաներ կան, սենց է, նենց է, չէ, ինչպես Տերս ասե, ես տես կանեմ։ Նմանապես մնացած հարցերում։ Եվ բանում ասենք հետաքրքիր ասենք Կորինթացիների թղթում Պողոս առաքյալը մի այսպիսի բան ասում 9-րդ խոսքում, 9-րդ գլխում կուզեմ կարդամ ձեզ համար, որ նույնիսկ վարսկի հետ է կապվում։ Առաջի Կորինթացիս 9:16-17-ում ասում է, որովհետև եթե ավետարանը քարոզեմ, դա ինձ պարծանք չէ, որովհետև դա հարկ է դրված ինձ վրա եւ վայ ինձ, որ եթե չքարոզեմ։ Այսինքն անես չի որ կարծես թե եսի ինչ եմ անում, պարտավորված եմ, վրես դրված է այդ հարկը, Աստված տվել է այդ պարգևը եւ այդ ոնց որ ասած պատասխանատվությունն էլ ին վրա է դրել, որ պետք է ավետարան քարոզեմ։ Մի եսին ինչ չեմ անում, լավություն անում, ոնց որ ասած ասում, տես ինչ արեցի։ Դե պարտավոր եմ անում եմ, ին վրա այդ պարտավորություն դրած է։ Ասում եմ, վասզը եթե հոժար կամքով անեմ, այս վարսք ունեմ։ Այսինքն տերում եք, որ այդ բանը ինչ որ անում է, գիտի որ պիտի անի, իր վրա է դրված, ինքն է անողը, բայց երբ որ դա անում է հոժարությունով, սրտանց, հոժարությունով, ուրախությունով, սենց ուժով, զորությունով, նվիրված ձևով, ասում է վարսք ունեմ։ Բայց եթե ասում է շարունակություն, եթե ակամա, տնտեսությունը հանձնված է ինձ։ Ասում է, եթե ակամա, գիտեք, ժխտական նախածանցն է, չէ՞։ Այսինքն իմ կամքին հակառակ, կարծես թե չուզելով, լավ սենց ասեմ, ստիպված, բայց պետք է անեմ, ին վրա է դրած։ Բայց այն հոժար կամքի ժամանակը խոսեց վարսկի մասին, ստեղ օրինակ չխոսեց, ես չգիտեմ ոնց է ինչը, բայց համենայնպես ասեց, երբ որ հոժար կամքով անեմ սրտանց, այն ժամանակ ինչ անում, ասում է, վարսկ ստանամ ես։ Այդպես է։ Այսինքն բանը էլ կա, գուցե մարդը անում է ու տրտնջում է, անում է ու բողոքում է, նեղվում է, հենց Տիրոջ կամքից ստիպված է, խեղդված է, բա որ չանի կորչի։ Ես էլ արդեն հարցականի տակագնում քո ծառայության հետ կապված վարսկ է, ասում եմ, եթե ակա բան հոժար կամքով անեմ, կամավոր սրտանց անեմ, հաստատ վարսկս ունեմ Տիրոջից։ Բայց եթե ակամա պետք է անեմ, ինչ անեմ, կամ եթե չեմ էլ ուզում, այսպես է։ Այսինքն էս է, որ Տերը ուշնի մեզ, որպեսզի ինչ որ անում ենք, սրտանց անենք, հոժարությունով անենք, խոսքի համեմատ անենք, սրտանց հոժարությունով անենք եւ դրա մեջ վարսկ կա։ Եվ Կողոսացիս 3:22-24-ը կարդամ ձեզ համար ու մենք աղոտ կանենք, ասում է չէ, կներեք, սա այս համար ես կարդացի,
ավելի շուտ Մալաքիայի մարգարեության մեջ է ասում առաջի գլխում, որ երբ որ խոսում է, որ մարդիկ բան են անում, ասենք տիրոջը բաներ են բերում, նվերներ են բերում, կիսատ, պռատ, խեղված, կաղը, վատը, ու ասում է մի հատ քո թագավորին տար, քո իշխանավորին տար այդ նվերը, արդյոք ինքը կընդունի։ Այսպես է, չէ՞ ասում։ Եվ խոսում է նրա մասին, են սրա պատճառով ասում է անիծյալ լինեն մարդը, որ լավը ունի, բայց վատն է, էլի բերում իմ բան։ Այսինքն մարդը կարա այդ բերելով հենց վարսկի հատուցում ստեղծի լավը, այսինքն տիրոջ նվեր անելով, տիրոջ համար ծառայություն մատուցելով այդ ձևով նաև իր ունեցվածքից էլ ծառայ տիրոջը, կարա դրանով հենց այո վարսկ հետ գցի։ Բայց կարա նաև էդի անելով հակառակ անեսք բերի իր վրա, ոչ թե վարսկ հակառակը, զրկանք բերի, հենց տեղել ասում անիծյալ լինի այն մարդը, որ իր հոտի մեջ լավը ունի, բայց վատն է բերում տիրոջը որպես նվեր։ Այսպես է։ Որպես ինչ-որ անում ենք, այո, լավագույնով անենք, սրտանց անենք, տիրոջ համար ենք անում, մեծի, բարձրի, որ պիտի մեր կյանքում ամենաբարձր տեղում լինի, ամենաթանկն ու մեծը լինի։ Աստված օրհնի մեզ։ Թող Տերը օրհնի, որ վարսկի հատուցումը մեզ լինի եւ գիտեք, ժամանակը օր կա նախատեսած մանավանդ արդարների համար հատուկ արդարների, ասենք, բան կա, օր կա, այսինքն արդարները կարելի ասել երկու փուլով են վարսկ ստանալու, մեկ անգամ Քրիստոսի երկրորդ գալուստի ժամանակ արդարների վարսկի հատուցում պիտի լինի, միայն արդարները պիտի գիտեք հարություն առնեն եւ հափշտակվեն եւ այդ օրը գրված է, որ պիտի հատուցում լինի նրանց համար։ Օրինակ դա խոսում է, չեմ կարդա ձեզ համար, ուղղակի կարող եք դուք կարդալ Ղուկաս 14-ի 12-ից 14-ում, որ ասում է, երբ որ ճաշկերույթ ես անում, մի կանչի նրանց, ովքեր կարող են նորից կանչել ու հատուցում անել, դու էլ վարձ չունես, այլ կանչի նրանց, ովքեր չեն կարող, իրանք ի վիճակի չեն, քեզ նույնպես, ասենք, հետադարձ ոնց որ պատասխանը տան, քո սպասումը թող Աստծուց լինի եւ արդարների հարության օրը դու քո ինչը վարձքը կստանաս։ Եվ կա վերջի հարությունը, որը համընդհանուր հարություն է, այդ ժամանակ էլ գրված է Հայտնության 11-ի 18-ում, ասում է եկավ ժամանակը եւ բանը, եկավ ժամանակը երկու բան ասում, ոմանց որ Տերը պիտի դատի, պատժի, իսկ շատերին իր արդեն իրաններին, մեծերին, փոքրերին եւ հարուստներին, ազատներին ծառայեւը, ասում է պիտի իրանց հասանելիք ինչը տա, վարձքը անպայման տա։ Այսինքն այդ օրը Տիրոջ ժողովուրդը պիտի կանգնի Տիրոջ առաջին ոչ միայն փրկության հետ կապված հարցով, որ այո, դատաստանը նրանց վրա պիտի չազդի, որովհետեւ Քրիստոսը ազատել է նա դրանից, այլ նաեւ պիտի նրանք վարձք ստանան Աստծուց։ Աստված օրհնի ամբողջական վարձք առնենք, աղոթք անենք։